որոշումը բխում է Հայաստանի 2050 ռազմավարությունից, որով որ 2020-ից մինչև 2030 թվականները հարճակվել էին արդյունաբերական զարգացման տարիներ, դրանից ելնելով կառավարության հնգամյաց ծրագրով նախանշվել են 5 կերակա ոլորտներ, որոնցից մեկն է թեթև արդյունաբերությունը։ Ոլորտի ուսումնասիրության արդյունքում մենք առանձնացրեցինք մի քանի ենթաճյուղեր, որոնցից մեկն է տեքստիլի և հագուստի արտադրությունը, որի առումով մշակվեց ռազմավարություն և գործողությունների ծրագիր։ Գործողությունների ծրագիրը ծածկում է 2023-ից 2026 թվականները, և առաջիկա 4 տարիների ընթացքում հիմնական թիրախը մեր կողմից նախանշված դա աշխատանքի արտադրողականության խթանումն է։ Ինչի ենք հենց ընտրել տեքստիլ ոլորտը, 2011-ից 2020 թվականների ընթացքում միջինում ավելի քան 40% աճ է նկատվել նշված ոլորտի արտահանման դինամիկայում։ Սա պետք է հաշվի առնել, որ տասնամյակի սկզբում ոլորտի արտահանման ծավալները բավականին ցածր են և ունեինք բավականին ցածր բազա, ինչով պայմանավորված տոկոսային աճը բավականին բարձր է եղել, բայց այդուամենայնիվ 22 թվականին մենք նկատեցինք, որ արտահանման ծավալները հատել են 200 միլիոն ԱՄՆ դոլարի սահմանը, և 21 թվականին նկատմամբ ունեցել ենք 15.7% աճ։ Այս ամենը մեզ թույլ է տալիս ենթադրել, որ կա բավականին բարձր ներուժ ոլորտի զարգացման համար։ Հագուստի արտադրությունը 2022 թվականին ապահովել է մոտ 11.500 աշխատատեղ, որոնցից 95%-ը մոտավոր կանանց ներգրավվածությամբ։ 22 թվականին ոլորտում գործել է 265 ընկերություն, որոնց մեծ մասը եղել են փոքր միջին ձեռնարկություններ, իսկ ՀՀՊԿ-ի տվյալներով 21 թվականի խոշոր հարկատների ցանկում 11 տեքստիլ ոլորտի ընկերություն է ընդգրկված եղել։ Ի տարբերություն 2017-ի կնշեմ, որ ունենք նաև այստեղ զգալի ավելացում։ Չնայած որոշակի անկման պայմանավորված COVID-ով, ոլորտը, ինչպես արդեն նշեցի, գրանցել է վերականգնում և զարգացման ծրագիրը միտված է ստեղծված կարողություններ և աշխատատեղերը էլ ավելի արտադրողական դարձնելում։ ծրագրով հիմնականում նախանշվել է 3 առանցք, դա մարդկային կապիտալի զարգացումն է և հմտությունների մեծացումը, այստեղ բավականին մեծ գումար ունենք նախատեսած հենց կրթական ծրագրերի, միջին մասնագիտական կրթության, այդվում նաև բարձրագույն կրթության ուղղությամբ կատարվելիք մեր անելիքներին, համագործակցելով մեր բոլոր գործընկեր գերատեսչությունների հետ։ Երկրորդ կարևոր առանցքը դա արտադրական կարողությունների զարգացումն ու օպտիմալացումն է, և երրորդ առանցքը դա արտահանման միտված և վաճառքներին միտված ծրագրերն են։ Այս 3 ուղղություններում առաջիկա տարիների ընթացքում նախատեսվում է տրամադրել մոտ 14 միլիարդ դրամ, որը բաշխված կլինի տարիների բնականաբար մեջ, և որպես հիմնական ուղղություն, ինչպես արդեն նշեցի, ունենք արտադրողականության խթանումը։ Ծրագրի իրականացման արդյունքում մենք կարծում ենք, որ արտադրողականությունը կարողանանք բարձրացնել 1.8 անգամ, և դրա արդյունքում կունենանք արտահանման ծավալների աճ ընդհուպ մինչև 500 միլիոն ԱՄՆ դոլարի սահմաններում։ Այստեղ կարևոր է նշել, որ արտահանման որակական փոփոխությունը ենք ուզում նախատեսել, և տրադիցիոն դարձած արդեն մեր համար թոլինգային մեխանիզմներից անցնենք սեփական ապրանքանիշի ներքո արտադրանքի թողարկման և վաճառքին մեր հարևան երկրներում և ինչպես նաև այլ շուկաներում, որոնք դեռ նոր են, որ պիտի բացահայտվեն։ Ծրագրով նախատեսված ծախսերը, ինչպես այսի 14 միլիարդ, դրանից 5 միլիարդ ավել չափով տարիների ընթացքում կգեներացվեն հարկային մուտքեր, այսինքն հարկաբյուջետային ազդեցությունը ծրագրի իրականացման արդյունքում կլինի դրական։